երկրապահ կամավորական միությունում փոփոխություններ լինեն։ Այդ դուք ինչպիսի փոփոխություններ եք սպասում կառույցից հեղափոխությունից հետո։ Փոփոխություններ երկրապահում միանշանակ, գիտեք, նախքին երկրապան դետեսանք ինչի հասավ։ Երկրապան առաջներ պիտի ուրեմն զդպի, մաքրվի ու ներգրավեն երկրապահի կազմում այն տղաները, որոնք իրոք պատերազմ են անցել, որոնց ուսերին եղել պատերազմն ու հաղթանակները։ Եվ իհարկե լուսաբանվի տղաներին, գիտեք, դեպքերի հետ կապված, հանրաճանաչ դեպքերի հետ, հանրահայտ դեպքերի հետ կապված վարքաբեկվեց երկրապահի անունը, ինչ որ մեկի պատճառով կամ մի քանիսի ինչպես պետք է վերականգնել, երկրապահի անունը միշտ էլ վեր է եղել, վերականգնել ընդամենը պետք է, գիտեք ոնց, ասենք, ապացուցել մեր արած աշխատանքներով, մեր գործով, որ այս երկրապան հեչ կապ չունի նախկին, ասենք, երկրապահի հետ, ու նաև նորից եմ կրկնում այն անձանցով, որոնք որ ներ են գրավեն, այն նեղացած տղաները, որոնք որ նեղացը հեռացել էին, նորից այսօր հավաքվել են, դարել արդեն, հարկ ասու, արդեն համախամբել են, հնարավոր է մի քանիսը չեն ներկայացել, ու իրանք էլ հաստատ ընթացքում ես զրուցել եմ մի քանի կազմակերպությունների հետ, որոնք որ երկրապահից դուրս են եկել այն ժամանակ, իրանք էլ պատրաստ են ու համագումարից հետո անպայման իրանք գալու են։ Այս իրավիճակում հենց Սասուն Միքայելյանն էր միակ ամենահավանական, հա, տեխնացու, որ կարող էր այդ գործը կատարել։ Գիտեք, առաջինը երևի մեր տարածը շրջանն է եղել Արմավիրի, որ հայտարարություն արեց Սասուն Միքայելյանի պահով, միակը չէր ինքը, միակը չէր, հարկ ասում այսօր բոլոր տղաներն էլ, մեր են հրամանատար, կռիվ անցած հրամանատար տղաներն էլ, ասենք, ի վիճակ են, բայց ասենք իրա կազմակերպչական այդ ջիղը ամեն ինչ հաշվի առնելով, եւ իհարկե նաեւ մարտական որպես ընկեր, հավատալով իրան, մենք առաջարկել ենք իրան, այնպես չի, որ ինքնա իրան ինքն առաջադրվել, մենք ենք անցել, համոզել, խնդրել ու առաջադրել ենք իրան, ինքն էլ չկարեցավ մերժեր իհարկե մեզ։ Արցախյան հակամարտության հետ կապված վերջերս կարծես թե զարգացումներ են կրկին, բանակցությունների ժամանակ որոշում են չկրակել, հետո Ադրբեջանն ասում է պատրաստվում ենք պատերազմի, սա ինչպես պետք է մեկնաբանենք, եւ Դավիթ Տոնայանի հայտարարությունը ամեն։ Գիտեք, Ադրբեջանը 94 թվականից այս կողմ անդադ այդ բանակցությունների արդյունքում պայմանավորվածություններ, մենք այսօր չենք պետք չէ հավատանք, որ այս մի մենք դարերով, այսինքն միշտ խափնվել ենք, մեզ միշտ խափել են, համոզել են, մենք էլ խափնվել ենք ու կոտորվել ենք, վերջապես այս եղածից պիտի մենք դասեր քաղենք, չէ՞, ու այսօր չխափնվենք թուրքական դիվանագիտության, հա, ադրբեջանական թուրքական դրանք նույն կեղտն են մի ափսեի մեջ, հա, մենք միշտ պատրաստ պիտի լինենք, եւ մալադեց իրոք մեր պաշտպանության նախարարին իր առած հայտարարությունը ավելի ոգևորեց այսօր եւ մեզ, եւ գիտեք, միշտ ոնց որ նախկիներում մենք ընդս համոզողի, խնդրողի դերում ենք եղել, ոչ, մենք ուժի դիրքերից պետք է խոսանք, ուժի դիրքերից, չէ՞ որ Ադրբեջանը այն նույն կատուն է, այսպես ասած, հա, որ աղերսում էր 94 թվականին մեզ, աղերսում, խնդրում էր, որ ներեինք իրան, որ ինչ-որ բաներ, հա, զիջեինք, էլ չխփեինք, էլի ավել տարածներ չազատագրեինք։ Հիմա այդ ոնց եղավ, այս նույն կատուն այսօր առուծի փոստ հակած, հա, ուզումա մի քանի զենք ավել ունի, մի քանի տեխնիկա ավել ունի ու այսօր ուզումա իրա կամքը թելադրել, իրա պայմանները դնել, բայց կատվին ինչքան էլ առուծի փոստ են հակցնում, շուն տենալուս փախնում է, քանի որ սիրտը կատվի է։